մի փոքր վարկյան քեզ թողեցի, բայց մեծ ողորմություններով քեզ պիտի ժողովեմ։ Վարկությունը ստականալով մի վարկյան ծածկեցի երեսս քեզանից, բայց հավիտենական ողորմությունով քեզ պիտի ողորմեմ, ասում է քո Փրկիչը, Եհովան։ Որովհետև Նոյի ջրերին պես ես սա ինձ համար, որ երդում արի, թե այլևս պիտի չանցնեն Նոյի ջուրերը երկրի վրա։ Նույնպես էլ երդում արի, որ քեզ չբարկանամ և քեզ չհանդիմանեմ, որովհետև սարերը կքաշվին և բլուրները կսասանեն, բայց իմ ողորմությունը քեզանից չի քաշվի։ Եվ իմ խաղաղության ուխտը չի սասանի, ասում է քեզ ողորմող Տերը։ Ով ողորմելի ալեկոցյալ անմխիթար, ահա ես քո քարերը ծարուրով պիտի դնեմ, և քեզ պիտի հիմնեմ շափյուղաներով, և քո բուրգերը կարմիր հակինթներով պիտի շինեմ, և քո դռները կարկեհաններով, և քո բոլոր սահմանը պատվական քարերով։